Անդիմադիր պատգամավորների նկատմամբ սկսված գործընթացը անձեռնմխելիությունից զրկել է ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանի գնահատմամբ, ոչ թե իրավական, այլ քաղաքական ենթատեքստ ունի։ ArmLur.am-ի հետ զրույցում նշում է, զարմանալի չէ, որ իշխանությունը անդիմադիրների նկատմամբ ճշումներ է բանեցնում, այդ ամենը նոր երևույթ չէ։ Արդեն մի քանի տարի է, ինչ ընդդիմություն անցնում է ճանապարով, բազմաթիվ ընկերներ ունենք, որոնք անցնում են տարբեր քրեական գործերով, այս ամենը իմ գնահատմամբ այդ ճնշումների շարունակությունն է։ Անդիմադիր պատգամավորներին անձեռնմխելիությունից զրկելու գործընթացը մանրամասնում է մեր զրուցակիցը, Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղում տեղի ունեցած ողբերգությունից հասարակությանը շեղելու միջոց է։ Ինչ վերաբերում է կոնկրետ դեպքին, ապա պատգամավորը թեև միջև նախաքննության ավարտը չի շտապում գնահատականներ տալ, բայց եւ նշում է, առանց համակողմանի քննարկման միանգամից չէր կարելի մեղավորներ կարգել։ Վեղավոր է կարգվում սպան առանց բազմակողմանի քննություն իրականացնելու, ինչպես կարելի է ժամեր անց արդեն իսկ գործը համարել, որ բացահայտված է եւ մեղավորներ նշանակել։ 2020 թվականի աղետաբեր պատերազմից հետո, նշում է անդիմադիր պատգամավորը, բանակում առաջացած լրջագույն խնդիրները կապված դիրքերի կահավորման, զինվորականների կեցության եւ այլնի հետ կամ չնչին չափով կամ առհասարակ չեն լուծվել։ Այս ողբերգական դեպքը նաև այդ ցուցիչն է, որ իշխանությունները մատը մատին չի տալի եւ որևիցե մի գործողություն չի արվում, թե պայմանները բարելավելու, թե բազմաթիվ այլ խնդիրներ առաջնագիծը կահավորելու։ Դանիելյանը հիշեցնում է, ամիսներ առաջ նույնպես այրվածքներ ստանալու հետևանքով մեկ այլ ժամկետային զինվոր էր մահացել։ Ողբերգական դեպքից հետո, սակայն, փաստորեն պաշտպանական գերատեսչությունը համապատասխան եզրահանգումներ չի արել, ու այս ամենի վերջը ցավոք չի երևում։ Սևակ Վարդումյան, ArmLur, լրատվական։